Շնորհակալ եմ, որ թողեցի ձեր տանը գիշերեի։ Թե չէ մնալ էի դրսում, սառեի, դառնայի մառազիլնիկի հավ։ Ֆրունզ ջան, ախր պիտի գնայիր հյուրանոցին գիշերակացի համար 20,000 դրամ տայիր, հենա ինձ կտաս։ 20,000 դրամ։ Բա էլ հարևանություն ո՞ւր մնաց, Իլոնա ջան։ Ֆրունզ, ինձ էլ հասկացի։ Էդ հարևանությունով ես չեմ կարա գազի վճարը տամ։ Կգան կանջատեն, էս դեպքում ես կդառնամ մառազիլնիկի հավ։ Լավ։ Փաստորեն Իլոնայի տանն ես գիշերել։ Գանձս, բա ի՞նչ անեի։ Հանեք գցել էիր դուրս։ Պետք է գնայի հյուրանոցում մնայի, 20,000 դրամ տայի, հենա տվեցի Իլոնային։ 20,000 գիշերելու համար, թե թեժ գիշերելու։ Բերանդ խաչմերուկների նման նորմալ բացի։ Ես քո իմացած օրինախախտ վարորդներից չեմ ու քո առանց ծեխասմոտր ջորին ինձ պետք չի։ Ինչ իմանամ, կարող է պարեկներից թաքուն չոլերում քշում ես։ Ինչ եմ անում քո հին ջորին, եթե ես թարմ թիվ Մերսեդես ունեմ։